Բարև ձեզ իմ հրաշք հետևորդներ ջան, ո՞նց եք։ Ուրեմն ունեմ երկու փաթեթ այսօր, հիմա կբացեմ առաջինը։ Տեսնենք, Mailmart Shop-ն է ուղարկել, տեսնենք թե ինչ կա մեջը։ Օպա։ Իջայրս այսօր գնացել եմ ելուներիս, տեսեք ինչ սիրուն ֆտիրկա են արել, կատարյալ աշխատանք, շատ են սիրում։ Սյո, բացենք, տեսնենք թե ինչ կա մեջը, լա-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 
ասում է հեչ կարդացել ես դրանց վրա ինչա գրած տենաս։ Չեմ ինչա գրած։ Հեսա տեսնենք ինչա գրած իսկականից։ And you never know whom you'll meet. The colder track outside Miami, շատ հաճելի է։ Տեսնենք ինչա։ Ау, ау. Ուտեր փոշիկի դուք լինի ժողով։ Բայ։ Ոչ ցավաց։ Տեսնենք, օպա, տեսեք, լա։ Ուհ։ Ուау։ Օպա։ Ահա, տապուճկա է։ Այն արի դու գտածել ես։ Այն։ Ես ասում եմ տապուճկա։ Դամաշնիկա։ Դամաշնիկի։ Կամ սանդալ։ Հասկի։ Դու Անյա։ Ես։ Ստամում պայսակ։ Պայսակ, դու անոյ։ Ավտոկաս ես։ Բա ասա։ Ասա տեսնենք ինչ, գիտես ինչ փոքարտիկով ինչա մեջը։ Հա? Մտածում եմ։ Դամաշնիկա։ Ֆոտոսատիպի շտոտը, наверное։ Ինչա։ Ֆոտոսատիպի շտոտը։ Ֆոտոսատիպի։ Դու ինչ գիտես, ասա։ Ես չեմ ասում։ Ինքդ դի ասի։ Ինքդ գիտի, բայց չի ասի։ Ուզում ես նայ ինչա։ Չոտքի գիտի։ Հենց մի հատ մկրատ վեր։ Գելի ջան։ Դու եղում դունես։ Եղում դունես ասում ես մկրատ վեր։ Ես գիտեք ինչա, էսի սիմվոլն է, ընտանիք պահողի սիմվոլն է։ Ահա։ Նայ, անունը վրեն է, սպասիր։ Ահա։ Սպասիր, սպասիր։ Անուն ազգանը չէ, էլի կա մեջրի կբակա։ Տեսեք, էս սիմվոլը, վոլկը, էսի ընտանիքի ստայայի, ընտանիք պահողի սիմվոլն է։ Բա, Տեր Հովանիսյան։ Ինչ լավն է եկել, որ ակապրենք ջան։ Բա հերկը նայեցի։ Պարբով։ Հաջորդը տեսնենք ինչա։ Պետրով։ Ալտի ինձ։ Լավն է, չես Անյային է։ Հա, այսինքն ես ոչ է նույնն է։ Սկրաբ բուկ է, տեսեք նկարելու։ Ես էլ Անյային է, տեսեք։ Մամ։ Իրոպե, համբերիս մոռացել էի, բայց սրանք նվեր են դրել մեզ, մերսի շատ, ես էլի բան եմ պատվիրել, ես ածից կտամ։ Վայ, ես ինչ էր կա մեջելի։ Վայ, ժողովուրդ, ես ինչ սիրուն բաներ եք դրել։ Ես բան էի պատվիրել, ուրեմն երկու հատ պատյան էի պատվիրել Անահիտի համար ու Էդոյի համար, բայց այնքան բան եմ հաջողված եմ տեսեք։ Դու չունես, կյան քո երախոս ունես, երախոսը որ պատյան չի լինում քեզ, պիտի ուշտեղ ծառնեմ։ Տեսեք, երազ աղջիկը Սանյուի ուշքը կգնա, հիմա տեսեք, ուզում եք խելագարգի Անյա։ Համ էլ տեսեք, սենց կոնֆետներով նկարի վրա մենք ենք։ Բասի դե ամամբեր։ Տեսեք։ Նույնա ստեղ, տես ես դու ես ամպապայի հետ։ Լավ, բայց հետո սաղ մի հատ ինստագրամ ու ժողորդին ցույցտամ նոր։ Ես ես ու Անյաս ենք։ Չուտես, ես ես ու Էդոն ենք։ Ես էլ ես Էդոն Անյան։ Մերսի, հիմա տեսեք, Անյան հիսա վիրժա ձանել։ Անյա! Հլարի, արիստեղ, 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 պակի աչկերը, մի ատենք ոմ տղես, դե բաց աչկերը։ Հմ։
Եդե կարտոնն է։ Սկրաբում։ Անյա շատ է սիրում բան, հիդինարոտ, բեր էլ բան էտ, ինչ էր ամեն, էլ ամսը բեր։ Որակը շատ լավ, նա ապրեք։ Լումնում, տպագրությունը էտ ու ձյաձյայինի ապշը զնձ խրջութան էր չէ, դսա դրդրիկ էր վրեն։ Շատ լավ, նա ապրեք Գժում։ Սնավ, ուտում եմ ծիր ունեղա։ Մերսի շատ, շատ լավն է, ես շատ գոհ եմ։ Նվերների համար շատ մերսի, ես հրաշք է ջտակը կնշեմ, տեսեք, ձեր ցանկացած պատկերով սարքում ես կրապուկեր, Անյան բանն է, էլի հետևից, ինտրոն է իմ։ Ստեսցում։ Հաջորդ։